Այս պահին այստեղ է նաև էկոնոմիկայի նախարարը։ Որոշական ամբողջ թիմն այստեղ է, խնդրեմ սա մեկնաբանել պարոն Խապրյան։ Քաղաքական թիմից միգուցե շատերը այստեղ են, որովհետև քաղաքական թիմի ղեկավարը պատարագի է եկել, իր հետ եկել են, ինչ խնդիր կա։ Հրահանգ չի եղել ռեսուրս, օրինակ, համայնքապետերը։ Չաթում հրահանգ չի եղել։ Բա ինչպես է ստացվում, որ պետական հաստատությունների աշխատակիցներ են այստեղ հիմնականում, մարզպետարանների աշխատակիցներ։ Այդպես չի։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Լավ, դուք ոնց եք։ Դուք չեք կարծում, որ սրբապղծություն է, երբ կարգալույծ եղած հոգևորականը պատարագ է իրականացնում։ Բարև ձեզ։ Եվ դուք դրա մասնակից եք։ Լավ եք։ Հորդորել էր զերծ մնալ մասնակցել պատարագի, որը Մայր Աթոռի կողմից կարգալույծ հռչակված քահանան է անցկացնելու, ինչպես կմեկնաբանեք։ Մարդիկ, որոնք որ հայ առաքելական եկեղեցու կանոնագրքի կանոնները խախտել են եւ պղծում են հայ առաքելական եկեղեցին, նրանք եւ պղծել են, նրանք չեն կարող իրենց իր ժողովրդին, մեր ժողովրդին որևէ բան Ով է հորդորել։ որոշել, ով է ապացուցել, հանձնաժողով Պղծել Արցախը Կեղծ պատարագին եք մասնակցում, պարոն Պապոյան։ Պարոն Պապոյան, կարգալույծ եղած հոգևորականի պատարագին ինչպես եք մասնակցում։ Շատ սովորական։ Հայտարարություն։